1962 թվականի աշնան առավել քան երբևէ աշխարհը կանգնած էր նոր պատերազմի և ոչնչացման եզրին։ Խորհրդային միությունը տեղաբաշխելով Կուբայի տարածքում իր բալիստիկ քրտիրն անմիջական և անխուսափելի վտանգ էր առաջացնում Ամերիկայի Միացյալ Նահանգների անվտանգությանը։ Հակառակ սրան Ամերիկայի Միացյալ Նահանգները մարտական պատրաստության էր բերել ամբողջ ռազմական պոտենցիալը և պատրաստ էր արձակման։ Պատմական այս ժամանակահատված հետագայում համարվեց Կարիբյան ճգնաժամ։ Երկուս տեղլարվածության իրավիճակ առավել սերվում էր այն հանգամանքով, որ երկու գերհզոր պետություններն էլ հիմնական շեշտադրում էին կատարել բալիստիկ միջամակային հրթիռների վրա, որոնք ունակեին կրել միջուկային մարտագլխիկներ, դրանց կիրառման դեպքում հետևանքները անդառնալի կլինեին։ Զենքերի մրցավազքը սանապատերազմում հասել էր գագաթնակետին, ցավոք հասել էր մակարդակին, որ ՆԱՏՕ-ի և Վարշավյան պակտի պետությունների հակամարտությունը Եվրոպայում արդեն փոխ ոչնչացման հնարավորությունները աննախադեպ մեծացել էին։ Կարիբյան ճգնաժամի ավարտից կարճ ժամանակ անց հակամարտող կողմերը բանակցությունների արդյունքում գալիս են եզրահանգման և կնքում համաձայնագիր, փաստաթուղթ, որն առաջին փուլում ներառում էր մեծ հեռահարության հրթիռների դուրսբերումը յուրային զինանոցից, իսկ արդեն երկրորդ փուլում 10 տարի անց դուրսբերման ենթակայ միջին հեռահարության հրթիռները նույնպես։ Հենց այս պայմաններում էլ նախագծվեց և դրվեց արտադրության հաղորդման այսօրվա հերոսը։ ԻՆԿ-ի 79 կոդավորումը ստացած այս համակարգը ստեղծվեց նախորդ դարավերջին։ Այն մի շարք օպերատիվ մարտավարական այլ համալիրների հետ միասին կատարում էր մեկ կարևոր խնդիր՝ զսպել արևմուտքի թե ռազմական, թե քաղաքական նկարտումները։ Սերգեյ Նեպաբիձի ինժեներական լուծումների լավագույն ավանդույթներով ստեղծված այս զինատեսակը միջին ացումներ այն բոլոր դրական հատկանիշների, որն իր մեջ կրում էր խորհրդային հրթիռաշինությունը։ Այս ամենի զուգահեռ համակարգը առանձնանում էր բարձր հուսավարելիությամբ և ղեկավարման իներցիոն համակարգով, ինչը հնարավորություն էր տալիս զինտեխնիկային գործել ինքնուրույն բարդ տեղանքի և եղանակային վատ պայմաններում ու կատարելով արձակում արագ փոխել կրակային դիրքը։ Այս համակարգը մարտական պատրաստության է բերվում 2 րոպեում։ Նշանակետի ստացումից ակնթարթներ անց կատարվում է արձակում և արդեն 136 վայրկյան հետո նշանակետը վերածվում է այրվող մոխիրի։ Ոչ կաուն ևս ստեղծել էր, այսպես ասած, այդ լավ ծաղկուր շրջանի ինժեներական ձեռքբերումների արդյունքում, որոնք թույլ են տալիս հարածացնել տարբեր տեսակի մարտակղխիկներով, այդ թվում կիրճերգրիտ, կասետային և բավականին պրոբլեմատիկ են հայտնաբերվել խոցելու տեսանկյունից, այսինքն ամեն միջոց չի, որ նրանք կարող հայտնաբերել ու խոցել, ամեն խոցման փորձ չի, որ արդյունավետ կարող է ավարտվել։ Նախագծման և արտադրության փուլից կարճ ժամանակ անց Տոշկան արդեն խորհրդային սոցիալիստական հարաբերությունների միության ցամաքային զորքերի շարքերում էր և կատարում էր իր առջև դրված մարտավարական խնդիրը։ Կատարում է մարտական խնդիր, խոցում է հակառակորդի նշանակետերը մարտավարական խորությունը, մինչև 120 կիլոմետր։ Որպես նշանակետեր սկսած հակառակորդի խմբավորումներից, ավարտած օդակայաններով, ռազմաբազաներով, հրթիռային այս համակարգը մարտական մկրտություն ստացավ արդեն խորհրդային միության փլուզումից հետո։ Ամբողջ աշխարհի տարբեր հատվածներում պատերազմական իրավիճակում այն ապացուցեց իր արդյունավետությունը։ Առաջին կիրառությունը, ինչքան գիտեմ, տեղ ունեցավ Սաուդյան Արաբիայի Եմեն հակամարտության ժամանակ, բայց բավականին մեծ կիրառություն եղել է 2014 թվականի ուկրաինական կոնֆլիկտի ժամանակ, կիրառել է հատկապես ուկրաինական կողմը։ Պետք է ասել, որ Տոչկան հիմնականում, եթե շահագործումը սպասարկում է և կիրառողը բարձր մակարդակի են, ինքը ապահովում է բավականին մեծ ճշգրտություն։ Հայրենական հրթիռահրետանային ուժերի շարքերում Տոչկան հայտնվեց արդեն անկախության տարիներին, մեր տարածաշրջանում վերածվելով օպերատիվ մարտավարական խնդիրների իրականացման գործիքի։ Մեր համար բալիստիկ հրթիռները, ինչպիսին են Տոչկան կամ առավելևս Իսկանդերը, դրանք ավելի շատ օպերատիվ, նույնիսկ և ռազմավարական նշանակություն ունեն, քանի որ թույլ են տալիս քո և հակառակորդի ռազմավարական նշանակության ուղղմեն օբյեկտներին հարված հասցնել։ Այսինքն սա դասական կանոններ չեն, այլ մի քիչ յուրօրինակ կանոններ են։ Անցած տարիների ընթացքում հրթիռային այս ստորաբաժանումները պարբերաբար անցնում էին դասընթացներ և վարժանքներ։ Բացառություն չէին նաև զորավարժությունները մարտական կրակով, հերթականը տեղի ունեցավ վերջին օրերին։ Ավարտվեցին հրթիռային ստորաբաժանման հետ մարտական արձակումը, մարտավարական զորավարժությունները։ Առաջադրված խնդիրը և կատարման պայմանները բավականին բարդ էին ընտրված, անձնակազմը իր առաջադրված խնդիրները կատարեց, ցուցաբերեց բարձր մարտական և մասնագիտական կարողություններ։ Տոչկա հրթիռային համալիրի մարտական արձակումով մարտավարական զորավարության ժամանակ կիրառվեց նորագույն մեթոդ մարտավարություն խորքային հետախուզության, այսինքն նշանակետի շրջանում գործում էր անօթաչու թռչող սարք և հրթիռային հարվածի ճշգրտությունը գնահատվեց անօթաչու թռչող սարքի միջոցով։
մեծ հաշվով Տոչկա ու Համալիրը մեզ պարատեցին համար շատ կարևոր է նաև այն տեսակներից, որ այլ բացարձակ հարձակողական զինատեսակ է։ Եվ այն պատկանում է, այսպես ասած, Կերճիշկրիտ զինանոցի երբեմն շարքին, ինչը մեր ընդհանուր ռազմավարական առաջընթացի ու այսպես պլանների հիմնական գործառույթը ներկայացնող այսպես հիմնական դրույթներից մեկն է, այսինքն անցնել Կերճիշկրիտ, Հեռահար և հարձակողական զենքերի։ Պատերազմների պատմության առաջին իսկ օրվանից և մինչև մեր ժամանակն է, չնայած ռազմավարական միջոցների և մարտի վարման ձևերի փոփոխությանը, մնայուն է պատերազմյան իրականության կարևորագույն կանոնը։ Անկախ հակամարտության կողմերի ուժերի բաշխումից, պատերազմի հավանական հաղթանակի գլխավոր խաղակարդը և տարը դապետության զինված ուժերի ռազմավարական մտածողությունն է, համադրված բանակի և հասարակության յուրաքանչյուր մասնիկի և տարի աներկբա պատրաստակամությամբ և սեփական խնդրի ու առաջադրանքի պարզ գիտակցման հետ։ Իրավիճակ, երբ համակարգում յուրաքանչյուր դետալ գործում է մեկ միացյալ մեխանիզմի տրամաբանությամբ։ Հենց այս համատեքստում դիտարկելով մարտավարական համակարգի հնարավորությունները գալիս ենք պարզ եզրահանգման, տեղային և կանխարգելի չարվածներ հասցնելով տվյալ սպառազինություն ունակե զսպել հակառակորդին, մոտեցնելով հնարավոր պատերազմի հաղթական ավարտը, մնացեք խաղաղությամբ։